ԱՄՆ-ն պատասխանատվությամբ հայտարարում է Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի եւ Արցախի պատմության մեծագույն չարիքն է։ Ռոբերտ Քոչարյանը ավելի մեծ չարիք է, քան անգամ Սերժ Սարգսյանը, քանի որ Հարություն Մկրտչյանը Facebook-յան իր էջում գրում է. Ռոբերտ Քոչարյանը ավելի մեծ չարիք է, քան Սերժ Սարգսյանը։ Փաշինյան Նիկոլը իշխանության գալով չարիքը չեզոքացնելու փոխարեն ծնեց նոր չարիքներ եւ դարձավ արդեն գոյություն ունեցող չարիքի գլխավոր հովանավորը։ Այսօրվա իրականության համար մեղավոր ենք բոլորս, նրանք ովքեր Ռոբերտ Քոչարյանին կնքել են քաղաքական հայր, կնքահայր, նրանք ովքեր Սերժ Սարգսյանի օրոք ավելի վատը դարձան, քան Ռոբերտ Քոչարյանի օրոքեին, ու նրանք ովքեր հարմարվեցին այն բանի հետ, որ Նիկոլ Փաշինյանը ոչ թե հեղափոխություն արեց, այլ քաղաքական խաղ ուսիկ ռեստավրացիա եւ դարձավ այս երկրի գլխավոր քաղաքական հովանավորը։ Ամենամեղավորները, սակայն, նրանք են, ովքեր մինչ օրս չգիտեն, թե քանի կիլոմետր է, ասենք, հայ-թուրքական սահմանի երկարությունը, ինչու եւ երբվանից է այդ սահմանը փակ, բայց բնդաճակատորեն անում են եւ անում են քաղաքական թնդացող վերլուծություններ։ Երևի օրինաչափ է, այնինչ եղավ մեզ հետ։